Ասում է կա հարկ, կա սոցիալական ապահովություն, չկա հարկ, չկա սոցիալական ապահովություն։ Այսօր Հայաստանում աղքատությունը նույն մակարդակի վրա է, ինչ 2018-ին, բայց 2018-ին աղքատության նպաստ էր ստանում 100 հազարից ավելի քաղաքացի, այսօր 60 հազար։ Պաշտոնապես աղքատ է մեր երկրում 700 հազարից ավելի մարդ, ոչ պաշտոնապես դրա կրկնակին, բայց աղքատության նպաստ ստանում է մոտ 60 հազարը։ Դուք փոխել եք սոցիալական ապահովության համակարգը ու մարդկանց զրկել նպաստից, ապրուստի հնարավորությունից։ Այո, կա հարկ, այն էլ ինչքան, բայց կա սոցիալական ապահովություն։ Ոչ։ Ասում է կա հարկ, կա անտառ, չկա հարկ, չկա անտառ։ 2020 թվականին Նիկոլ Փաշինյանը խոստացել էր տնկել գիտեք ինչքան ծառ՝ 10 միլիոն հատ։ Այդ ծրագիրը ձախողվել է 100%-ով։ 2024 թվականին նախատեսել էին տնկել 1000 հեկտար անտառ, տնկել են 330 հեկտար անտառ։ Հարկ էլ կա, 1,5 միլիոն աշխատավարձ ստացող նախարար էլ կա, բայց կա անտառ։ Ոչ։